Անվճար եւ արտոնյալ պայմաններով դեղորայք ստանալը ապրիլի 1-ից հեշտացվել է։ Առողջապահության նախարարությունը սոցիալական կարգավիճակ ունեցող անձանց համար գործարկում է սրտանոթային հիվանդությունների ու շաքարային դիաբետի բուժման համար նախատեսված դեղերի տրամադրման նոր պիլոտային կարգ։ Ներկայումս գործում է համակարգ, ելի նույն անվճար եւ արտոնյալ պայմաններով դեղերի բացթողնման, որը իրականացվում է պոլիկլինիկաների միջոցով։ Նոր կարգը ինքը հնարավորություն է տալիս, որպեսզի քաղաքացին անմիջականորեն շրջանցելով պոլիկլինիկայում դեղի ստացման, համար հերթագրման եւ այլ խնդիրներից բժշկի կողմից դեղի դուրս գրումից հետո էլեկտրոնային դեղատոմսով անմիջապես գնալ դիմել այն դեղատունը, որը միացած է այս ծրագրին, միացել է արդեն այս ծրագրին եւ ներկայացնելով դեղի էլեկտրոնային դեղատոմսի ծածկագիրը կամ իր անձահաստատող փաստաթուղթը ստանալ դեղը անմիջապես դեղատնից։ Եթե քաղաքացին օրինակ երկրորդ կարգի հաշմանդամ է, ապա գործող կարգով պոլիկլինիկան նրան տրամադրում է միայն տվյալ տարվա ընթացքում ձեռք բերված նշանակված դեղորայքի մեկ տարբերակը։ Նոր կարգի շնորհիվ այդ նույն քաղաքացին կկարողանա դեղատնից ստանալ հենց այն ապրանքանիշի դեղը, որը նախընտրում է եւ որն իրեն նշանակել է բժիշկը։ Քանի որ այս ծրագրի սիրտանոթային հիվանդություններ եւ շաքարային դիաբետ ունեցող հիվանդները հիմնականում քրոնիկ հիվանդներ են, որոնք տարիներ շարունակ արդեն այդ դեղորայքը ընդունում են, նրանց համար շատ դժվար է փոխել այդ դեղը, իսկ այս նոր մեխանիզմը այդ հնարավորությունը տալիս է, որ նրանք եթե օգտագործում են ինչ-որ դեղ երկար տարիներ, նրանք դա ձեռք բերեն դեղատնից։ Նոր համակարգը կաշխատի ամբողջությամբ էլեկտրոնային եղանակով։ Պետական առողջապահական գործակալությունը մանրամասնում է, թե ինչպես է կազմակերպվելու դեղերի վաճառքի վերահսկողությունը դեղատներում։ Դեղը բաց թողնելուց հետո արդեն երբ որ դեղի վաճառքը տեղի է ունենում, ՀԴՄ կտրոնի տվյալները կփոխանցվեն մեր էլեկտրոնային առողջապահության համակարգ։ Հետագայում նաև մեր կառավարության որոշմամբ կարգավորված է, որ պետական եկամուտների կոմիտեն կտրամադրվի բոլոր փոխհատուցվող դեղերի վերաբերյալ տեղեկատվությունը, որը որ արդեն դեղատան կողմից մեզ պետական առողջապահական գործակալություն ներկայացվող հաշվետվության վերաբերյալ տվյալները ուղարկելուց առաջ կստուգվի, այսինքն համապատասխանում է թե ոչ, եւ այդ ՀԴՄ կտրոնի տվյալների հիման վրա մենք պետք է արդեն վճարումը իրականացնենք։ Բացի դեղերի անվճար տրամադրման ծրագրից սրտանոթային հիվանդություններ եւ շաքարային դիաբետ ունեցող բուժառուների համար առողջապահական համակարգում գործում են նաեւ այլ անվճար ծրագրեր։ Եթե թվարկած ախտորոշումներով անձինք պատկանում են պետության կողմից երաշխավորված անվճար եւ արտոնյալ պայմաններով բժշկական օգնություն եւ սպասարկում ստանալու իրավունք ունեցող շահառուների ցանկում, ապա ստանում են կառավարության համապատասխան որոշմամբ սահմանված բոլոր ծառայությունները, վիրահատական, ոչ վիրահատական բուժում պահանջող հիվանդությունները, կյանքին վտանգ սպառնացող հիվանդությունները, դժվարամատչելի ախտորոշիչ հետազոտությունները եւ այլն։ Պետությունը կսահմանի փոխհատուցվող դեղերի առավելագույն գինը եւ այդ սահմաններում ամբողջությամբ կփոխհատուցի այն, սակայն եթե քաղաքացին նախընտրի ավելի թանկ դեղորայք, ապա ինքնուրույն պետք է վճարի հավելյալ տարբերությունը, որը չի կարող գերազանցել պետության կողմից փոխհատուցվող գումարի 50%-ը։ Քրիստինե Թորոսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։